Եկեք սրճենք միասին, հաղորդում, երբ բացահայտում եւ ծանոթանում ենք Hi-Find-ում գրանցված բիզնեսների հիմնադիրներին եւ մարդկանց, ում շնորհիվ այդ բիզնեսին սկսում են վստահել։ Ողջույն Գրետա ջան։ Ողջույն Հերմինե ջան։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Սիրով։ Գիտեմ, որ վաղուց եք գրանցված հարթակում ու երկար սպասում ենք նաեւ մեր հանդիպմանը այս ֆորմատով։ Այո, շատ եմ սպասել ճիշտ ասած, անկեղծ ասած, մի բան նույնիսկ մոռացել էի, որ ես գրանցված եմ ու շատ հաճելի էր, երբ որ ստացա ձեզանից նման առաջարկը։ Շատ ուրախ եմ։ Նախքան սկսել առաջարկում սուրճ խմենք։ Ամենալավ բանը։ Շնորհակալ եմ։ Պատրաստ եք։ Այո։ Այստեղ ունեն գույներ, որտեղ թաքնված են հարցեր եւ առաջադրանքներ։ Հարցերի առաջադրանքների միջոցով փորձելու են ձեզ բացահայտել։ Հաճելի է։ Սկսեցինք։ Նախընտրելի սպիտակ գույնը, սիրում եմ այս գույնը շատ։ Ահա։ Ունենք առաջադրանք։ Այո։ Սեղանին դրված է լինելու 4 քարտ։ Ներկայացնեն օրվա 4 պահերը՝ առավոտ, կեսօր, երեկո եւ գիշեր։ Կարող եք ընտրել մեկը։ Գիշերը։ Որտեվ գիշերը ստեղծում եմ իմ մտքերը շատ իմ համար, ես գիշերը սիրում եմ այդ հանգստությունը, երբ որ ցայն չկա, ընտանիքի բոլոր անդամները քնած են եւ իմ ստեղծագործականը սկսվում է միշտ գիշերը, դա եղել է դեռ մանկուց, անկեղծ ասած։ Իսկ ինչ ավելի շատ սիրում եք հանգստանալ, ինչ տարբերակով գիրք կարդալ, երաժշտություն լսել։ Անկեղծ ասած սիրում եմ համակարգչով աշխատել, որտեղ աշխատանքը շատ է լինում, ինձ ավելի շատ ոգեշնչում է գիշերային ժամերը, որտեղ այդ ժամանակ շատ լավ մտքեր են գալիս ու բոլորը ես ճիշտ ասած նաև աշխատում եմ թուղթուգրիչով գրի եմ առնում, որտեղ այդ ֆորմատը չեմ կարողանում բաց թողել, որտեղ մանկությունից այդ թուղթուգրիչը ոնց որ ինձ միջև հիմա ուղղորդում է։ Ու այնուհետև հանձնում եմ համակարգչին ամեն բանը։ Շատ լավ։ Դուք միանգամից պատասխանեցիք իմ հարցին։ Շարունակենք Գրետա ջան։ Ձեր սիրելի գույնը։ Վերցնենք կարմիրը։ Այստեղ հարց ունենք։ Կորպորատիվ միջոցառման ժամանակ ո՞րն է ամենաանսպասելի մարդկային կամ կազմակերպչական պահը, որը ձեզ զարմացրել է։ Առաջի հերթին իմ համար շատ կարևոր է այդ կորպորատիվ միջոցառման կազմակերպիչի դրական աուրան, երբ որ դու մտնում ես այդ սենյակ, դու արդեն զգում ես այդ մարդուն, որտեղ եղել են դեպքեր, երբ որ դրական չի մթնոլորտը եւ դու չես ուզում շարունակել մնալ այդ կորպորատիվին, բայց երբ որ մարդը ինքը դրական է, քանի որ այն մարդը, որը ստեղծում է այդ կորպորատիվը, ես ենթադրում եմ, որ իր ներկա այն մարդիկ, որոնք ներկա են գտնվում կորպորատիվին, նույնպես նման մարդիկ են լինելու ու դա ամենաառաջինն է ինձ ոգեշնչում։ Ահա, շատ լավ։ Կարող եք ասել ձեր չսիրած գույնը կա այստեղ թե ոչ։ Իմ չսիրած գույնը երևի մանուշակա գույնը։ Ինչու չեք սիրում գույնը։ Անկեղծ ասած մանկությունից է գալի այդ տրավման, չգիտեմ ինչի միշտ դուր է, բայց սիրում եմ օրինակ յասամանը, որպես ծաղիկ իրան շատ եմ սիրում, բայց հագուստի մեջ, առօրյայի մեջ, ինտերիերի մեջ երբեք ես գույնը չեմ սիրում, չգիտեմ, ինձ թվում է մանկությունից է գալիս, որ երբեք իմ համար ինքը ոնց որ չկա այդ գույնը, չեմ կարող հստակ պատասխանել, բայց ուղղակի չեմ սիրում իրան, հա։ Հասկացա։ Ոնց որ ինքը իմը չի։ Իսկ վերցնենք այս գույնը թե չէ։ Թե ինչի՞ չէ, ես ռիսկով եմ։ Նորից հարց ունենք։ Իրավաբանությունը միայն օրենքներին լավ տիրապետելն է, թե կան նաև անձնական ու մասնագիտական հատկանիշներ, որոնք պետք է բնորոշ լինեն յուրաքանչյուր իրավաբանի։ Շատ լավ հարց է, ոչ միայն մասնագիտականը չէ, որտեղ իրավաբանության մեջ շատ խորը արմատներ ունի նաև մարդ տեսակ լինելը, ինչպես նաև հոգեբան լինելը, դու պետք է քո մասնագիտության մեջ, այս դեպքում իրավաբանության մեջ լինես ստրեսակայուն, որտեղ ամեն օր շփվելով տարբեր մարդկանց հետ դու պետք է իրանց կարողանաս հասկանաս, օգնես ու ստրեսակայուն լինես մաքսիմալ չափով, որտեղ իրականում մարդիկ տարբեր են, տարբեր տեսակներով, տարբեր խնդիրներով, պետք է կարողանաս դու բարձր մակարդակով իրանց հասցնես իրանց խնդրի լուծմանը։ Ահա, իսկ հաճախ է լինում, որ ձեզանից էներգիա են շատ տանում։ Ոյ, շատ է լինում։ Հա, ես ինքս անկեղծ էմոցիոնալ մարդ եմ, բայց փորձում եմ ինձ պահել, որովհետև այդ ստրեսակայությունը շատ կարևոր է իմ մասնագիտության մեջ, հա։ Ձեզ համբերություն։ Շնորհակալ եմ։ Նախքան շարունակելը սուրճ խմենք։ Այո, իհարկե։ Սիրում եք սուրճ թե չէ։ Այո, շատ առանց սուրճ չեմ պատկերացնում իմ կյանքը։ Մանավանդ աշխատանք ու շատ հաճախ եմ խմում։ Գիտեմ, որ այդքան էլ առողջության համար դա առողջարար չէ, բայց չեմ կարողանում։ Հենց աչքերս բացում եմ, առաջինը դա սուրճն է, հետո մնացած աշխատանքները։ Թարմություն ու աշխատել չէ։ Այո, չնայած մեկ-մեկ այնքան եմ խմում, որ երևի արդեն ինձ չի օգնում այդ սուրճը։ Շարունակենք։ Այո։ Կանանչա։ Նորից հարց ունենք։ Ձեր մասնագիտական գործունեության ընթացքում երբևէ առնչվել եք զավեշտալի կամ ինչ-որ հիշարժան իրավիճակների։
Անկեղծ ասած, տենց զավեշտալի չէ, որտեղ իմ մասնագիտությունը այդքան է զավեշտալի չէ, բայց հիշարժան դեպքեր հա շատ են եղել, զուտ երբ որ մարդկանց օգնում ես, շատ երկար ճանապարհ ես անցնում միջև հասնես նրանց խնդրի լուծմանը, հանդիպել են այնպիսի մարդիկ, որոնք իրենք են ստեղծել այնպիսի պայմաններ, որ շատ հեշտ է եղել իրանց հետ աշխատելը եւ իրանց խնդիրը շատ հեշտ է լուծվել, թե իրանց տեսակով, թե իրանց հասկանալու առումով, որովհետեւ քիչ են նման մարդիկ, բայց այդ դեպքեր շատ են եղել, որ նույնիսկ իրանք են այնպիսի միջավայր ստեղծել, որ շատ հեշտ է լուծվել իրանց հարցը։ Դա հազվադեպ է լինում, բայց եղել են նման դեպքեր։ Վերգույները մնացին 4-ը։ Մնացին 4-ը։ Կապիտա։ Ստեղ ունենք բլից հարցեր։ Պատրաստ եք։ Այո։ Սկսեցինք։ Ամենակարևոր հատկանիշը իրավաբանի համար։ Ասել եմ, բայց ելի կրկնեմ, դա ստրեսակայունությունն է, որտեղ դա շատ կարևոր է։ Շատ լավ։ Մասնակցության մեջ։ Արդարությունը մեկ արտահայտությամբ կամ նախադասությամբ։ Երբեք չդավաճանել քո սկզբունքներին, ինչեր որ լինի։ Ահա։ Քաղաքացիական իրավունք թե աշխատանքային իրավունք։ Օ, այս ինչ բարդ հարց է։ Երկուսը միասին, թե երկուսը միասին։ Դատարան թե բանակցություններ։ Բանակցություններ միանշանակ։ Փաստարկ թե ինտուիցիա։ Օй, եւ նա երկուսն է պետք է լինում։ Հա։ Այո։ Իսկ եթե մեկը։ Եթե մեկը, դա իմ մասնակցության մեջ փաստարկը, բայց կյանքում ինտուիցիան էլ է պետք։ Ահա։ Որն է ավելի կարևոր, փորձը թե գիտելիքը։ Կարծում եմ փորձը։ Իրավաբանությունը մասնագիտություն է թե առաքելություն։ Առաքելություն։ Որ իրավական սկզբունքն եք ամենաշատը կարևորում։ Առաջինը մարդ լինելն է, որտեղ աշխատանքի մեջ դու կարաս լինես շատ լավ մասնագետ, բայց չլինես լավ մարդ, ու քո մոտ ոչ մի բան չի ստացվի կյանքում, դա վստահեցնում եմ, առաջինը լինես լավ մարդ, հետո լավ մասնագետ։ Որ արժեքին երբեք չեք դավաճանի։ Իմ սկզբունքներին Գրել թե խոսել։ խոսել, շատ։ Սեմինար թե արձակուրդ։ Սեմինար։ Մեկ գիրք, որը խորհուրդ կտաք սկսնակ իրավաբաններին։ Մի քիչ բարդ հարց է։ Երևի օրենսգրքերը, որովհետև դա առօրյայի մեջ մեր ամենօրյա գրքերն են, որոնք մենք կարդում ենք, այս դեպքում քաղաքացիական իրավունք, քաղաքացիական դատարանություն եւ աշխատանքային իրավունք։ Եվ վերջին հարցը, ո՞րն է ձեր կյանքի չգրված օրենքը։ Չգրված օրենքը կարծում եմ աշխատանքի մեջ, թեկուզ հետագայում քո բիզնեսում չաշխատել շատ մոտ հարազատ բարեկամների հետ, որովհետև դա շատ բարդ է եւ խնդրահարույց է։ Եվ ուզում ես իրենց լավ լինի, եւ ուզում ես գործը չտուժի, եւ այդ ժամանակ արդեն ոնց որ բախում է լինում շատ ուժեղ։ Շարունակենք։ Այո։ Ունենք առաջադրանք։ Այս անգամ սեղանին լինելու են 3 միանման փակ սրվակներ։ Գրետա ջան, խնդրում եմ ընտրեք միայն մեկը։ Սա։ Բացեք։ Բացեք ու կարդացեք, տեսնենք ինչ է ներսում գրված։ Շատ հետաքրքիր։ Վստահություն։ Ահա։ Հիմա ձեզ հարց։ Այս բառը ձեզ ավելի շատ ինչ որ բան տվել է, թե ինչ որ բան ձեզանից վերցրել։ Երկուսն էլ միասին կարող եմ ասել, եւ տվել է եւ վերցրել է, բայց սա ոնց որ տալու ժամանակ դու ձեռք ես բերում շատ մեծ փորձ կյանքի, անկեղծ ասած չեմ դժգոհում, երբ որ ինչ որ մի բան ինձանից վերցրել է կամ ինչ որ մի բան կարողացել եմ տալ, որովհետեւ դրանից մեծ փորձ եմ քաղել իմ կյանքում, բայց ինքը լավ բան է։ Երբ որ մարդուն վստահում ես, շատ հեշտ ես աշխատում իր հետ։ Այո, եւ կյանքում շատ հեշտ ես ապրում։ Ահա։ Իսկ տարիների ընթացքում այս բառի իմաստը ձեզ համար վերաիմաստավորվել է թե ոչ։ Այո, շատ։ Եվ երևի ինչքան մեծանում ես, արդեն շատ ես հասկանում այս բառի իմաստը եւ խորությունը։ Շարունակենք, Գրետա ջան։ Եմ թողում։ Նորից առաջադրանք։ Այս անգամ սեղանի վրա դրված է լինելու 3 առարկա՝ մեդալ, գնդակ եւ գիրք։ Կխնդրեմ ընտրեք միայն մեկը։ Գնդակ այս դեպքում։ Հիմա հարցը։ Այս առարկան ինչ որ հիշողություններ արթնացնում է ձեզ մոտ։
Արտնասնում է հիշողություններ, այո, իհարկե, որովհետև մանկության ժամանակ, ավելի շատ պատանեկության ժամանակ շատ եմ սիրել նայել ֆուտբոլ։ Շատ երկար ժամանակ նայել եմ, ունեցել եմ շատ սիրելի երկրպագել եմ շատ ֆուտբոլիստների եւ նաեւ ինքը իմ հետ ասոցացվում է իմ տղայի այս պահին տղաս է շատ սիրում գնդակով խաղալ, ամեն անգամ ինքը որտեղ տեսնի գնդակ, ինքը սկսում է խաղալ, կապ չունի դա իրենն է թե իրենը չէ։ Դրա համար հենց առաջինը աչքս ծակեց գնդակը ճիշտ ասած, հա, իրա սիրած ոնց որ միջոցն է խաղալու։ Շատ լավ։ Մեր վերջին հարցը, վերջին գույնը սևը։ Երբեմն սևը չեն սիրում այդ գույնը, ես իրեն ճիշտ ասած բացասական չեմ վերաբերվում, ինքը էլի գույն է։ Ու նաև շատ հաճախ շատ գեղեցիկ գույն է։ Դասական։ Այո, իհարկե, ինքը նորից գույն, բոլոր գույների նման ինքը իմ համար գույն է։ Ես իրան չեմ կարողանում էլի առանձնացնեմ որպես ինչ որ բացասական, ինչ որ մի բան, շատերը բացասական են իրան վերաբերվում, ես չէ, անկեղծ։ Իսկ մենք հարց չունենք այստեղ։ Այստեղ մենք ակնկալելու ենք հարց ձեզանից, որը դուք ուղեք հենց ձեզ ու կտաք պատասխանը։ Արդյոք կուզենամ ունենալ աշխատանքային մեծ թիմ։ Իհարկե, այո, ու ավելի շատ հաճելի է, երբ որ դու անձամբ ինքդ ես ընտրում այդ մարդկանց, այդ պահին դու նաև հանդես ես գալիս որպես HR մասնագետ ու ոչ միայն դու այդ մարդկանց կարող ես ընտրել իրանց փաստաթղթով, ասենց ասած CV-ով, այլ իմ համար շատ կարևոր է մարդկանց հետ շփումը, զրույցը, որովհետև դա շատ ավելի շատ բան է ասում մարդու մասին, քան այդ թուղթը, որի վրա մի երկու բան է գրած, մի քիչ ավելի, մի քիչ պակաս, դա չի բնորոշում մարդկանց միջև վերջ իմ կարծիքով կյանքում, որովհետև շատ կարևոր է այդ հարցազրույցը, երբ որ անցկացվում է ու մի փոքր ավելի երկար ժամանակով, որովհետև կարողանում ես արդեն մարդկանց բնորոշել, ճանաչել ու ինձ թվում է ստեղծել նույնիսկ նախնական դեռ շատ ուժեղ ու մեծ թիմ։ Այդ ամենասկիզբը շատ կարևոր է, որովհետև հենց նույնիսկ իմ համար կյանքում շատ կարևոր է առաջի տպավորությունը, որը դեռ այսքան ժամանակ ինձ կյանքում ոնց որ հուսախաբ չի արել, այո, անկեղծ։ Հա։ Դե հույս ունեմ հաջորդ անգամ հանդիպելուց արդեն կխոսենք ձեր թիմի մասին։ Հուսանք։ Մեր հարցերն ավարտվեցին, Գրետա ջան, բայց հաղորդումը դեռ շարունակվում է։ Հիմա ես ձեզ խնդրելու եմ, որպեսզի 10 վայրկյան լուռ մնանք, որպեսզի դուք ամփոփեք ու կիսվեք այն կարծիքով, որը ձեզ տվեց մեր հաղորդումը, ինչ էմոցիաներ ձեզ փոխանցեց։ Սկսենք։ Այո։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Վերջ։ Առաջի հերթին ասեմ, որ շատ շնորհակալ եմ հրավերի համար, անկեղծ, շատ դրական մթնոլորտ է ստեղ տիրում ձեզ մոտ եւ առաջնայինը կարծում դա ձեզանից է գալի Հերմինե ջան, որտեղ ձեզ ընդհանրապես չեմ ճանաչել, մի միջոցառում ա եղել, որ մենք շատ հանգարցակի տենց իրար տեսանք ու անկեղծ ասած, որ նոր ասում էի առաջի տպավորությունը իմ համար շատ կարեւոր է, այո, կրկին անգամ ինձ չի դավաճանել իմ կարծիքին առաջին տպավորությունը, շատ դրական մարդ եք, շատ դրական աուրա ունեք, հա, ես դա զգում եմ, չգիտեմ, ու ինձ շատ այս առավոտվա իմ այս խառնաշփոթից հետո, որ ես sense առավոտվանից գիտեք ինչ խառնեի, ինձ շատ դրական լիցքեր հաղորդեց, ես կարծում եմ ես այսօր չեմ հասնի, բայց հասա ու ինք անկեղծ շատ դրական ձևով դուրս կգամ այս սենյակից ու շատ լավ օր կունենամ կարծում եմ, որտեվ այսօր շատ խառնեի առավոտվանից, հա, շատ շնորհակալ եմ, իրոք շատ հաճելի էր, շատ հետաքրքիր հարցեր էին անկեղծ, նամանավանդ այդ բլից հարցերի հատվածը, որը ես շատ եմ սիրում, հա։ Իսկ բացահայտեցիք ձեզ հարցերի։ Անկեղծ ասած, ինչ որ չափով հա, ինչ որ չափով հա, չեմ կարող ասեմ, որ չէի բացահայտել, նոր եմ բացահայտում, ինչ որ չափով հա։ Այո։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ շատ։ Գրետա ջան, ես էլ եմ շատ շնորհակալ, որ եկաք մեզ հյուր։ Մենք կարողացանք առիթ ունենալ արդեն այս ֆորմատով էլ շփվելու։ Ուզում եմ պատրաստած նվերները հանձնել ձեզ մեր թիմի կողմից։ Հաճելի է։ Ոյ, շնորհակալ եմ։ Ձեր կրիային շատ եմ սիրում։ Այստեղ ունեք արդեն ձեր կրիային էլ, որը դարձել է Hi-Find-ի խորհրդանիշը։ Շատ բարի կերպարա, ձեր բոլորի նման։ Ապրեք շատ եւ նաեւ ուղերձներ ձեզ, շնորհակալական։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի է։ Նմանապես նաև ունենք նվեր մեր գործընկերոջ կողմից, ով պատրաստել է այս թողարկման ու ձեզ համար այս գեղեցիկ նվերը։ Լա էպոքսի կողմից հեղինակային ձեռագործ աշխատանք, առաջարկում է ժամացույցների եւ տնային դեկորների լայն տեսականի։ Շատ գեղեցիկ է, շնորհակալություն շատ։ Ծաղիկները ձեզ պատրաստած Anna Flowers-ի կողմից։ Շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ։
Այսօր բացահայտեցին Գրետային, ում համար իրավունքը միայն մասնագիտություն չէ, այլ արժեքների եւ պատասխանատվության համադրություն։ Եթե դուք էլ ունեք բիզնես գրանցված Հայֆայնդում, միգուցե հաջորդ սրճենքը լինի ձեր մասին։